ci grad e scăpat asta nu știu ce tot treaba e mai simplu. Poți să vrei să zera un capul capul e խոշոր բիզնեսի հետ եւ որպես պատգամավոր չեք տեսնում ես ես հակասություն ձեր երկու գործունեությունների միջև։ Հակասություն ես էլ գիտեք երբ պատգամավորը սկսում է զբաղվել պատգամավորական աշխատանքով նա իրավունք չունի զբաղվի որևէ այլ ուժ։ Եվ բնականաբար ես բիզնեսով չեմ զբաղվել, ոչ Իսկ ո՞նց է դեպքում փոխանցել ձեր բիզնեսը, դիտարկել սփակը։ Ոչ մեկին էլ գաղտնիք չի, որ այդ բիզնեսը մենք ժառանգել ենք։ Եվ այդ բիզնեսի մեջ գնանք, կակնենք։ Հա, այդ բիզնեսի մեջ մենք եղբորս հետ ենք միասին։ Եվ կզբաղ բիզնեսով Պաշտպան Մուրադյան, Դաշնակցություն իշխանություն հավաքական համագործակցության փաստաթղթում ասվում է, որ պետք է իշխանությունը տարանջատվի, հա, այդ բիզնեսից եւ այլն։ Ինչպես եք պատրաստվում այսպես պայքարել այլ իշխանավորների դեմ, ովքեր բիզնես ունեն, ովքեր խորթանում նստած են, բայց շարունակում են զբաղվել, հա, ո՞նց եք պայքարել։ Ես ճիշտ ասած չգիտեմ այդ մարդկանց անուններ, որ է զբաղվում բիզնեսով, բայց գիտեք ինչ, հստակ օրենք գոյություն ունի։ Եվ օրենքը սահմանում է, որ այն մարդիկ, որոնք պատգամավոր են, իրենք իրավունք ունեն զբաղվել բիզնեսով։ Եվ ինձ թվում է, այս ազգային ժողովում չկա նմանակ մարդիկ, այսինքն բոլոր մարդիկ են, որոնք որ պատգամավորի աշխատանքով են զբաղվում, բիզնեսով չեն զբաղվում։ Այսինքն թղթերը հնարավոր է ունեն, ասենք, ակցիաներ, հա, արժեթղթեր միջոր չափով ընդհանուր պատիկի մեջ ներառված են, բնականաբար սեփականատեր, հա, ինչ որ արժեքթերի, այսինքն ակցիաների պակետի մեջ իրանք կան, բայց անմիջապես իրանք հենց չեն զբաղվում բիզնեսով։ Պաշա Մուրադյան, ինչ կապ ունի։ Դե դա հակասում է օրենքին, ինձ չի թվում որ նմանատիպ մարդիկ։ Պաշա Մուրադյան, Սերգ Սարգսյանը դրանց հետ ձեր հարաբերությունները ինչպես է Սերգ Սարգսյանը։ Մենք մանկության ընկերներ ենք։ Որքանով է նա օգնել ձեզ հայտնվել դառնալու, որտեղ դուք ցուցակով չեք հաջողվում։ Բայց դուք չեք ցուցակով։ Չէ, չէ, չէ։ Պարոն Շամուրադյան, դուք դաշնակցության անդամ չեք, չէ։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է ձեր տեսակետը, արդյոք նորմալ է համարում, որ դաշնակցությունը գնաց իշխանության հետ կոալիցիոն կառավարման, եւ արդյոք ձեզ համար լավ է մի հարցի պատասխանեք։ Ինչ այդ։ Պատասխանեք այդ մի հարցին։ Համաձայնագրի հետ ծանոթ եք, չէ՞, որ։ Ահա։ Կետերը տեսել եք։ Այո։ Դուք ինքներդ պատասխանեք, ինչ որ հակասություն կա, ընդհանուր սոցիալ-տնտեսական կարգավիճակը բարելավելու հետ կամ ոչ։ Հարցը դրանում չէր, այլ։ Ո՞նց է դարվելու, ինչպես է գեղեցիկ արտահայտությունների իրականություն դառնալու պատճառը։ Դե գեղեցիկ արտահայտությունները չեն։ Դրանք վստահություն չի ներշնչում, այլ։ Ոչ մեկին վստահություն չի ներշնչում, դե չգիտեմ, ինձ թվում է այդ հարցը դեռևս դե կտեսնենք ապագան ինչպես ցույց կտա, բայց համաձայնագիրը կա, իհարկե եթե կողմերը կկարողանան համերաշ աշխատել, ուրեմն կաշխատենք եւ ոչ մի վատ բան չեմ տեսնի։ Ձեր ներդրումը որն է լինելու այդտեղ, պարոն Շամուրադյան, 1 տարի է մնացել միջով հաջորդ ընտրություններին, այս ընթացքում ձեր ընտրողը քաղաքացին ինչ պետք է տեսնի եւ ակնկալի ձեզանից։ Դե ես տարբեր անժողների անդամ եմ, հա, չգիտեմ ցանոթացել։ Արդեն իսկ հասել եք, որոնք են կնշեք։ Դա կրթությունն է, տարածքային կառավարում եւ մարդու իրավունքներ։ Եվ ինչ եք պատրաստվում անել։ Բարի ծրագրեր չունեմ, քանի որ նոր ընտրված բան։ Ինձ ժամանակ տվեք, ես ձեզ մեկ-մեկ։ Տարածքային կառավարումը նորմալ է համարվում, որ մի նախարարություն կարող են միացնել մեկին, հետո 1 տարի հետո քաղաքական համագործակցության առանջատել։ Ոչ մի հարցի նմանատիպ պրոֆիլի չեմ կարող պատասխանել։ Ձեզ կկրկնեմ, եկեք 1 ժամ, 1 ամիս հետո հանդիպեք, 1 ամիս կամ 40 օր, ինչերից է։ Ես ձեր բոլոր հարցերը ինչ որ կարող չեք համամասնական ցուցակով եկել։ Ես համամասնական ցուցակով։ Մենք ասում ենք ընտրվել են։ Դե համամասնական ցուցակով անցնում, այո։ Ամեն դեպքում կարող եք վստահեցնել, որ չեք լինելու այն կոճակ սեղմող պատգամավորներից փաշանացած։ Այ այ գիտեք ինչ, դա վստահեցնում, այո։ Ձեր խմբակցությունում կան երկու հոգի, որոնք եւս գործարարտեվից են, այդպես խոսակցություններ կա, ակնհայտ է, թեկոս ակցիաներով ընդհանրապես գրանցված չեն, բայց իրենց անունով, եւ նրանք որևէ ակտիվություն չեն ցուցաբերում։ Այս ընթացքում միայն 3 հոգու ենք տեսել, ակտիվ Արտվիկ Մինասյան, Հովան Վարդանյան, Արմեն Ռուստամյան։ Դուք կլինեք 4-րդը, թե իսկ ով ակտիվ է։ Խոսքը Միքայել Մանուկյան